Այերը ոչ մի այնպիսի բան չէին կատարել, որպեսի փոքրինչ անգամ զգացվեր ոստիկանական միջամտության կարիքը։ 1915-ի մի ուրիշ Մուսալարան ինքնապաշտպանական մարտի պատմությունը Սունդուկյանի թատրոնի դերասաններն արդեն բեմի վրա են ներկայացնում։ Մինչ այդ հավաքվածները հայոց եղեռնի 1.5 միլիոն նահատակների հիշատակի համար մոմ են վառում։ Նախաձեռնությունը հայ բարեգործական ընդհանուր միությանն է, իսկ նրա անդամների սկզբունքը մեկն է. այսպիսի մոմեր ու ջահեր կվառվեն այնքան ժամանակ, քանի դեռ աշխարհը չի ճանաչել ցեղասպանության փաստը, իսկ Թուրքիան պատասխան չի տվել 20-րդ դարի առաջին մեծ ցեղասպանությունն իրականացնելու համար։ Արփիս Քեսյան, Կարեն Խաչատրյան, Մանվել Քեշիշյան, Ժիրայր Հաբեթյան, Հորիզոնտ։